Քառօրյան կամ երկօրյան, ինչպես տեսաք, խաղաղ էր, որևէ հետաքրքիր բան տեղի չունեցավ, դրա համար կենտրոնանանք այլ հետաքրքիր դրվագներին, որով հարուստ էր անցնող շաբաթը, եւ կարծեմ դեռ էլի կհարստանա։ Նիկոլ Փաշինյանի եւ իր թիմակիցների ամբողջ քաղաքականությունը այս շաբաթ ուղղված է եղել գալիք հնարավոր ձախողումները արդարացնելու եւ այլոց մեղադրելու համար հիմքեր ստեղծելուն։ Մասնավորապես, այսօրվա գրառումը առավոտվա։ Ինչու՞։ Ինչու այդ գրառումը համընկավ այն միջազգային խորհրդաժողովի հետ, որը Մայր Աթոռի նախաձեռնությամբ կայանում է Շվեյցարիայում։ Ինչու Ալեն Սիմոնյանի հայտնի հայտարարությունը համընկավ Արցախի Հանրապետության Ազգային ժողովի նախագահ ընտրելու հետ։ Մյուսը, ինչու է Ադրբեջանը մայիսի 28-ին Հայաստանի սահմաններին անմիջական մոտակայքում բացում երրորդ չակերտավոր միջազգային օդանավակայանը։ Մեկ հատ կառուցել էին Կովսականում, երկրորդը Վարանդայում եւ հիմա արդեն Բերձորում։ Եւ ինչու հանկարծ Ադրբեջանը երեկ հայտարարեց, որ Խոզնավարում իրանք չեն կրակել։ Իսկ ով է կրակել։ Հանգուցյալ Ալեքսանդր Սերգեևիչ Պուշկինը։ Դե լավ, Ալեքսանդր Սերգեևիչ Բլոկը։ Նորմալ է։ Կամ Ալեքսանդր Սերգեևիչ Գրիբաեդովը։ Այս ամենը նշանակում է, որ Ադրբեջանը հիմքեր է նախապատրաստում Հայաստանի Հանրապետության դեմ հերթական ագրեսիայի համար։ Իսկ Փաշինյանը եւ իր իշխանությունները փոխանակ հիմքեր ստեղծեն պաշտպանելու Հայաստանի Հանրապետությանը, մեղավորներ են փորձում կանխել։ Այ եթե հանկարծ Մայր Աթոռը, այ եթե Մայր Աթոռը այս խորհրդաժողովը չկազմակերպեր, հարձակում չէր լինի։ Այ եթե Արցախի Հանրապետության Ազգային ժողովը նոր նախագահ չընտրեր, հարձակում չէր լինի։ Սա է իրականությունը, սա է այս ջղաձգումների խորքային պատճառը։ Եւ նաեւ իհարկե հայ առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ խաչակրաց արշավանքի շարունակությունը։ Նաեւ չեմ կարող չանդրադառնամ մայիսի 28-ին Սարդարապատում Նիկոլ Փաշինյանի ելույթի մեջ տեղ գտած խայտառակ որոշ ձևակերպումներին։ Մեր ժողովուրդը հայրենիք փնտրելու կարիք այլևս չունի։ Հայ ժողովուրդը երբեք հայրենիք փնտրելու կարիք չի ունեցել։ Հայ ժողովուրդը ստեղծել է իր հայրենիքը այն պահից, երբ Հայկը սպանեց Բելին։ Բոլոր այն հատկանիշները, որոնք պայմանավորում են մեր ինքնությունը, ձեռք են բերվել եւ հաստատվել են պետականության շնորհիվ։ Այսինքն այն ազգերը, որոնք պետականություն, պետություն չունեն, չունեն ազգային հատկանիշներ։ Սա ինչ աշխարհաքաղաքական, փիլիսոփական ռևիզիոնիզմ է։ Խնդրում եմ դուռը փակեք, հա։ Սա ինչ կեղծ եւ սին օրակարգեր են, որոնք շրջանառում են այս իշխանությունները, փորձելով մեզ զրկելով մեր ինքնությունից, մեր պատմությունից։